Вообще, այն ինչ-որ ես ուզում եմ անեմ, իրոք մի քիչ երկար է տևելու։ Ուզում եմ համես նայենք անպայման, որտեղ կարևոր է, էլի ես սրա մասին եմ խոսալ նոր հասնել էդի անելու։ Բայց ուզում եմ մի հատ էլ все-таки այդ brainstorming վիճակը անենք, էլի Ալիասի համար, հիմա չգիտեմ այսօր երկուսն եկա հասցնենք թե չէ, բայց այսինքն կարևոր է ուզում եմ նայենք։ Եթե չհասցնենք հարմար կլինի, մի հատ ցանկացած օր եկող շաբաթվա մեջ, բայց շուտոտ։ Ասենք թեկուզ մեր 3 շաբթին մի հատ հավաքվենք էլի։ Օրվա մեկ։ Չէ, եկուն էլի։ 3 շաբթի 10 չէ։ Չէ, вообще-то այսօր վերջի 10։ Այսօր դաշը անցած 10-ն էր վերջի 10, այսօր արդեն 10-ին 10։ Այդ բանը Ես երդասան, Ես դասանից 3 շաբթի գալու է, Գալու սաղին հարմարա։ 3 շաբթի ես։ Դե յոթս կեսել եմ մեր ժամին, մի հատ հավաքվենք այս էպի մասին մի քիչ։ Տեխնիկական հարցեր, ինձ պետք է իմանալ, մենք վերորի տալու ենք։ Հա, միան 15 հաստատ որոշված է, ես պոստը հաստատ չեմ խոսած է, բայց ինձ թվում է մինիմում 15 կտանք։ Մի հատ երկու շաբթի հաստատ կխոսում կգրեմ, էլի կոնկրետ ժամկետը, բայց բերեղը ունենալու ենք մինիմում 15 գտնելու է։ Ես այլի կազմակերպել է պետք է իմանալ։ Կասեմ երկու շաբթի։ Ես 3 չեմ կարող վրաստան։ Իսկ ուրիշ օր։ Ասենք 5 շաբթի որ գանք սաղս կգանք։ Շամ ասեք կգանք։ Իսկ 4 շաբթի։ Չէ, вообще չի դիքա գործում եմ գնալու։ Իսկ 2 շաբթի։ Իսկ շաբթանից է սկսած։ 3 Հələ 5 Չէ, շուտ է, մի հատ ես ուզում եմ ես գլուխը մի հատ ու կարդակել, էլի անպայման ինքնս հավեսով հետաքրքիր բան ասած անգլիսկիստեք թեորիա է։ 5 շաբթի։ Դե մի հատ խմբով էլ ընթացքում հասկանենք։ Մենք Ալիասի վրա սկսում ենք աշխատել 15-ով հետո։ Չէ։ Ասատուների համար վիճակն ու ես հանգստանում եմ։ Ես թվում է ես հանգստանալու եմ այդ պրոյեկտի վրա կյանքս չի եթանում։ Ովակման անհամես ծածկանում է, Ովակ եմ գերել էտ Ալիաս։ Բիգագի տենց ալում զգալու ասեմ իմանաս։ Չէ, կգրեի։ Ելիմ ենք 15 օր հանգստան։ Բանը, վեան սենց հարցա, 15 օրից Կարանք մի 5 օր հանգստանենք լավ։ 15 օրից հետո ուրիշ գրքով ենք շարունակել։ Հա, սրա մյուսով։ Սրա մյուսով է։ Ես իպարծար ես գիտես է բան։ Բայց այնի երկու ես կան։ Հայտի հետ։ Մինիմում։ Մեկա միջով Չէ, այդքան տենց նորից նայելու կարիք չկա, ահագի բան գիտեք արդեն։ մի 4 օր հանգստան։ Այդ ինչ էլ գիտեք, այդ դրանք շարունակելու են կանելու, զարգացնելու են կեն, չի էլի ազին բանի վրա իհարկե, այդ բեյսիկներն այդ ամեն տեղա, չի կարարում դրա։ Մենք ավելի բարդ բաներ ենք անցնելու, սրանցով անել են, ինչ-որ արդեն Լավ, ուրեմն նայեք, ընդհանրապես սենց մեկ բան ասեմ, էլի երկուլը, տարբերություն գրեթե բոլորի լոգայից, մի հատ սենց խասյաթ ունի, որ Նարեկ ջան, երբեր ջան լսի էլի։ Մի հատ խասյաթ ունի, որ ինքը բացի նրանից, որ ինչ-որ պրոդուկտները արտադրում բաներ, ինքը նաև փորձում է այդ ամեն ինչը իր փիլիսոփայության մեջ փաթեթավոր ինքը ունի իր փիլիսոփայությունը, ամեն ինչ փորձում է, տենց է ուզում է փորձում է դա հասցնի հատկապես developer-ներին, որովհետև կապը developer-ներն են, որ շատ ազդեցություն կարան ունենան դա պահելու, էլի։ Բայց human interface guide-ը ոնց որ դրա գիրքն է, էլի, ինչերի վրա ուշը, բայց ինքը որ ասում եմ փիլիսոփայություն պետք չի պատկերացնել ինչ-որ խորը մտքեր abstract բան, չէ, հստակ, կոնկրետ գրած է, օրինակ API-ն դիզայն անելուց, SSS բաները հաշվի որ առնես, լավ API-ն կանես դիզայն, որովհետև սենցա։ Համ իր մոտեցումն է ցույց տալի, համ ձևն է ասում, ինչին պահես, ինչին հետևես։ Ես չեմ կանցել, բայց Չէ, էսի նրա բանն է, թեթև նախապանի տեսքով նրա բանն է գալի, չէ, էսի ավելի կոնկրետն է նրա, էլի։
Այդտենց ու մի քանի բանի վրա է, հա, կենտրոնանում այն process-ի թե ոնց app սարքելուց առաջ ինչ փուլերով անցնես եւ այլն, հա։ Ու ասում եմ, որ այդ փուլերից մեկը օրինակ այնա, որ պետք չի, ասենք շատ չենք խոսա, ասենք սենց անենք, հա։ Ասում եմ, որ պետք է ամեն ինչ լինի պարզ, բայց միևնույն ժամանակ ինչ-որ բանով տարբերվող մնացած են։ Այսինքն դու պետք է մաքսիմում փորձես այդ պարզ պահես, որ մարդը գլուխ անի օգտագործելուց, իրան ծանոթ լինի, որպես iOS user ծանոթ լինի, բայց նաև ինչ-որ յուրահատուկ բան պետք է լինի, որը տարբերում է քո app-ը մնացած app-ից, որ քո app-ին ճանաչեն։ Սրանք պետք է կարդաք, որ այս բառերը հասկանաք, շատ է խորանում, քիչ շատ է ջուր ծեծում, բայց կոնկրետ բաների մասին, հա, որ խոսում ենք, օրինակ ասում եմ, որ app icon dizayn անելուց պատկերացրա, որ այդ app icon-ը քո ներկայացուցիչն է օպերացիոն համակարգում։ То есть դրանով է մարդը առաջ քայլ անում քո app-ը օգտագործել, բացում է։ Ու իրան ասում է պետք է բավականին լուրջ ուշադրություն դարձնել, այդ կարևոր է։ Կորող app icon-ը չառանձնացնող, խառնվող ուրիշ բաների հետ, այդ բանը դու քչացնում է հաշվարկը, ինչքան լավն է, ճանաչելի է, այնքան շատ է ու ասոցացնում են քո հետ, դրա համար ասում է իր վրա ուշադրություն դարձա։ Ասում է, որ ճանաչելի լինի, մեջը բառեր մի օգտագործի, որովհետև տակը մեծանում է գրած app-ի, պետք չի մի հատ իկոնքի մեջ օգտագործել, հա, ինչ-որ ասում է unique character մտածի, ինչ-որ նկար մտածի, որ քո հետ կապ ունի, լոգոյա տիպի ինչ-որ մի բան, ու տենց, ու ասում եմ, որ աշխատի այդ լոգոտ, որ սարքում ես, պահես հենց իմինը icon-ի մեջ, շատ մի ամեն տեղ app-ում այդ լոգոն հազար տեղ օգտագործի, էլի, բացատրում է խի, որ կարդաք, ամեն դեպքում արժել է, կարդաք, լավ օրինակով բանով բացատրում։ Այսը պրոստը ասում է, որ այսով այպերը, օրինակները երևի նայեք իրա բաների, App Store-ը չէ, հա, չգիտեմ, չեմ եկեք անցնենք այս տեխնիկական բաները, որ չափերի պետք է լինի իկոն, դեպք երեխեք ես որ ասում չեմ հիշում, ինչ abstract է գրած գրքում, դրա համար մենակ դուք կարդացեք, էլի, դժվար է էլի այս մասին սենց բանով խոսել, ինչը? Այս մեկը կոնկրետ չեմ հիշում ինչ է ուզում ասի, որ հիշեմ ինչ է ուզում ասի, կարամ բացեմ գիրքը նայեմ, ինչ-որ օրինակ ապել։ Այս մեկը հիշում եմ, որ ինչին ասեն էլի, այս մեկը չեմ հիշում։ Այս տեխնիկական չափերը, ինչ չափի պետք է լինի կոնկրետ ամեն device-ի համար, այս շատ հեշտ լուծող հարց է, այս թվերի հետ, ոչ մի ձև բացում ես նկարները չմուսում ես մեջ է։ Ու սենց հա, ինքը իկոնքի համար տարբեր ֆայլերը, գեներատորներ կան, մի հատ իկոնք էդ գցում ես, ինքը այս ֆայլերի պատրաստի չափերով սարքում են, ու գցում ես մեջ է, սենց են գնում app icon-ը, կանենք իրա հետ։ Խոսում է launch screen-ի մասին, այս են բանն է, որը բացվում է միջև app-ը ամբողջությամբ հայտնվում է memory-ում, ինքը սենց մեծ էկրանա ցույց տալի, հիմնական ինչ-որ ուրիշ գույն է լինում, մեջը լոգոյա գրածլնում, չգիտեմ, իմացեք չէ ինչի մասին է, այսի առանձին storyboard ունի, որով կանք հենց այդ launch screen-ը դիզայն անենք, բայց այս launch screen դիզայն անելու հետ ու հա, այդ չի բացվում, եթե պրոստը դու app-ից դուրս ես գալի մտնում ես, այդ բացվում է, որ app-ը շատ երկար չես օգտագործել կամ kill ես արել։ Եթե ինքը դեռ memory-ում է, launch screen չի հայտնում, ոչմ ասում է, որ ժամանակին շատ էր այդ տևում, մարդիկ տենց աշխատում էին ինչ-որ Unix-ում բան անեին եւ այլն, բան, հիմա ասում է այնքան արագ են դառը հեռախոսները, որ դու launch screen-ում չես հասցնում տեքստ կարդաս կամ լոգո նայես, էլի, դրա համար հա շատ արագ է բանը տևում, էլի, մինչեւ launch screen-ը կորում է։ View-did առաջ չէ։ Այդի չէ, այդի view-did load-ը ամեն մի հատ view controller-ի համար է կանչվում։ Այդի AP տենց did appear, UI window did appear բան sense ֆունկցիա կա, դրա մեջ է կանչվում։
կազմում, էլի, լանդշաֆտը։ Դրանից է լավ։ Այդ ժամանակ դու պետք է սկսես 0-ից երկու մեխանիզմ, այդ կոնկրետ life cycle-ները կանցնենք, էլի, երկու հիմա չեմ ուզում դրա վրա խոսեմ, բայց launch screen-ի դիզայնի տեսակետից ասում եմ մաքսիմում աշխատիներից արա, որ իրեն դժը չնկատեն։ Ու ասում եմ լավ պրակտիկա է, նույնիսկ այն առաջի edge-ը, որ app-ը բացվելուց պետք է բացվի, դրա ինչ-որ մոքով, ինչ-որ այդ գույների մի հատ բան դիր, դու չհասցնեն տենան, այդ տևես, թե մի անգամից առաջի edge-ը բացեց, ու այդ լավ խորհուրդ է։ Եթե շատ հատուկ ծանր game չի, որը երկար տևում է load անելը, կամ դու իր load անելուց հետո տագից երկար process-ներ ունես, ինչ-որ Firebase-ս երկար կապում չի իրեմ ինչ ես անում, դու երկարացնում ես այդ ժամանակը տենում ես, որ բավականին տևում է, այդ վաղ մի քիչ ուրիշ, բայց եթե տենում ես, որ արագ ես կարող է տանես, հաստատ կործում։ Հենց էլ էլի աշխատի շատ ինֆորմացիա մեջ չդնել, մասս բաներ էլի։ Սարքել տաբլետ։ Ինչ անելու։ Սարքելան Սպիտակ էկրան է բացվելու պրոստը, առանց ոչ մի բանի, փյուր սպիտակ էկրան, ինքը կա չես կա չունենից նայս։ Վաղտին հիմնական լոգո էին դնում, հիմա այդ տենդենսը գնում է mock screen դնել էլի։ Կամ եթե լոգոյը դնում ես, կոնե այդ գույները շատ ինչ-որ էպի գույների մեջ բան, որ մեկը չհասեն մետակի, էլի։ Գույների մասին է խոսում, ասում է, որ գույներ ընտրելուց, տենց արդեն շատ վաղուց դիզայնի բանի աշխարհում հայտնի բան է, էլի կամ գույներ, որոնք իրար հետ համահունչ են խոսում են։ Ու այդ գույները սենց առանձնացրած պակետներ են, եթե մի քիչ ուսումնասիրեք, պալետներ են կոչվում, դա ասում է այս գույնը, իրար հետ լավ համադրություններ է, եթե աշխատես սրանց մեջ մնաս, ու տարբեր սենց պատրաստեք պալետներից առաջարկում է, այսքան աշխատում է, ասում է աշխատի մնալ, լավ բան է, ասում է անպայման նշի այն էլեմենտները, որոնց վրա սխմելը ինչ-որ մի բան անելու է, օրինակ label-ը կարող օքեյ ասել լինի, մարդը հասկանում է, որ label-ի վրա պետք չի սխմել, բայց եթե UI button-ը label-ի գույն դնես, այդ կորում է, ու ընդհանրապես ամենտեղ նո ասում է, որ աշխատեք մաքսիմում պարզ պահեք, մաքսիմում user-ին ծանոթ ձևի արեք եւ այլն, այն անցած անգամ որ խոսում էինք, մեկ էլ ասում է, որ դատակ տարածքից պետք չի վախենալ, պետք չի մտածել, որ վայ դատակ տարած կանի մի բան խցկեմ մեջը, հա, եթե user-ի այդ տեղ անելու գործի համար ավելի բան չի պահանջվում, 50,000 բան մտցրեք մի տեղ, էլի, դատակ տարածքը օքեյ է, լավ, մարդիկ սիրում են։ Հա, մեկ էլ մի հատ ձև կա, որով ստեղ երևի օրինակը չկա գրքում կա, ձև կա app-ի համար, այն որ հասարակ ստանդարտ կապույտ է, այդ միտող կոդով ամբողջ app-ի համար փոխելու, ուրիշ գույն դնելու, ու հետո ամեն անգամ այդ default-ը օգտագործելու, ոչ թե ամեն անգամ գնալու այդ քո ուզած գույնը, հա այդ ձևը գրքում կա, միտող կոդ է, պետք է կասեմ, անիմացիաները անելուց ասում է աշխատի ավելորդ տեղ անիմացիա չանել, եթե դրա կարիքը չկա, զուտ անիմացիա անելու համար մի ամեն տեղ անիմացիա, շատ են անում էլի, բայց կայնի մեկ սիրում բան ստեղ նկարվի, բայց դրա կարիքը բաբշե չկա էլի, զուտ դու այդ ես ինչ եմ կարացի անելու համար, անիմացիա պետք է չանես, ասում է կախված է իհարկե ինչ ստիլի app ես, եթե ինչ-որ playful խաղաբան, դրանք էլի չեմ ուզում կրկնվում, խոսացել ենք, մեկ էլ ասում է անիմացիաները հաշվի առ, որ եթե user-ը ինչ-որ էլեմենտ է շարժում, բան, այսինքն ինքը ասում է գեշ անիմացիան կամ շատ անիմացիան հենց միտեղ մարսելու է, բայց եթե դու օրինակ մատդ բերում ես էսյան, բայց տակի էկրանը էնյան է մնում, չի հետևում ֆիզիկայի օրենքներն ա ոնց որ խախտում, դա ասում է ահավոր բանա մի արեք միշտ այդ ֆիզիկայի օրենքները պահեք, ասում է որպես կանոն iOS-ը որտեղ կարա պահել է, էլի մի փորձեք անջատել iOS-ին, ձերը գրել կամ բան անել, հա, փորձեք native օգտագործեք։ Տիպոգրաֆիայի մասին ուրեմն երկու բառով պրոստը ասեմ, որ հիմնականում պետք է օգտագործել system ֆոնտերը, երբ հնարավոր է, այսինքն երբ հնարավոր է չէ, ամենտեղ հնարավոր է, օգտագործել են headline, sub-headline, title բան, որովհետև դրանք ավտոմատ մեծ չափերի support-եր են ունենում, accessibility հարցեր ես լուծում, հետո իրանք դաժե անունները իրանք ձևի հետ
ագին համապատասխանում է, էլի։ Կարող դիզայները քեզ 17 պիքսել է տվել, դեռ ահուսյակ ունեն, բացում ես, դեռ 17 պիքսելի դեմ է S ֆոնտն է դրա, S body weight-ն է դրած, այդ նշում ես, այդ ձեռով չես դնում 17, նույն բանն ալու, բայց ինքը մեծ չափերի վրա աշխատում է, հա։ Այդ մեր system default ֆոնտը կոչվում է San Francisco, ասես կլոր ծերերով ֆոնտ է։ Մենք եկա Նյու Յորք, որը San Francisco-ի տեսա կա, բայց San չէ, այդ ֆոնտերի Sans բան կա, որ կլոր ծերերով են դնում ու կա սենց են որ բանով է Նյու Յորքը, բայց հիմնականում պետք է օգտագործել system default-ը, էլի։ Մարդիկ այդ ֆոնտին սովորեն, եթե ինչ-որ հատուկ կարիք չկա custom ֆոնտ օգտագործելու ինչ-որ դիզայնի լոգոյի կամ ինչ-որ բանի մեջ, ավելի լավ է չանել դա։ Ну, ես էլի կրկնվում եմ, որ նենց արեք iOS-ի բանը պահեք եւ այլն, չեմ ուզում խորանամ այդտեղ։ Հա, այստեղ արդեն app-ի այդ պատրաստման, երբ որ որոշել ես, որ app ես ուզում գրես, հա, ինչ-որ բան ես ուզում սարքես, ինչերին ուշադրություն դարձրես, այս պրոցեսի մասին է խոսքը։ 3 կոնցեպտի մասին ենք խոսում, առաջինը խոսում ենք հայտնի news presentation, հա, prototyping-ը, հա, minimum viable product, հա, սենց հայտնի բան է, MVP են ասում նաև, այս են է, որ ասում է, երբ որ դու ինչ-որ մի հատ միտքում ես, ցանկացած միտք հնարավոր է սենց ծայրահեղացնել լիքը տարբեր թույն ֆիչերներ մտածել իր մասին, բայց ասում է մի արեք այդ, միշտ սկսեք app-ը, այն մինիմում ֆիչերների սեթից, հա, այն հնարավորություններից, որ ուզում եք ունենալ, որը իրատեսական է սարքել։ Մտեք ծանոթացեք, պլատֆորմ ունեցեք, փորձեք sales անել, հասկացեք user-ը ինչ է ուզում բան, նոր ասում եմ, մի փորձեք մի անգամից ձեր application-ի 10-րդ վերսիան սարքել, էլի, սկզբից առաջին վերսիան սարքեք, հետո երկրորդը գլավացնեք, մի անգամից 10-րդը պետք չի գրել։ Պատճառները, որ կարող ուշացնեք և target user-ները կարող մի անգամից շատ մարդ լինի, թազա բանի հետ մարդը փոքր feature set-ի հետ հեշտ ծանոթանում օգտագործում է, իսկ եթե շատանում է, սկսում է խառնվել իրար, բանով էլի, հերթականությամբ շատացրը։ Ոբշում ես սրանք շատ աբան, եթե ուզում եք կարդացեք, այս MVP-ին, ոբշում հասկանալի է, պետք է առաջնայինը մաքսիմում այն մինիմում առայլոշ բաներ է։ Ստենց կոնցեպտի մասն է խոսում, ուսի դուրս եկավ, կյանքում ես ասում չէի մտացի, ասում եմ փորձի ֆոկուս լինել այն մարդկանց վրա, որոնք կարծում ես, որ քո app-ը օգտագործելու են, մտածում ես, չէ, ասենք օրինակ նենց բան եմ գրել, որ կոսմոնավտը օգտագործի, բայց տաքսի շոֆերին դա հետաքրքիր չի։ Ասում եմ վերցրա այդ ֆոկուս խումբը, այդ մարդկանց տեսակները, որոնք ենթադրում ես, որ քո app-ը պետք է օգտագործեն, ու իրանցից մի հատ sense abstract persona բան սարքի, որ ամեն հարց, որ տալիս ես քեզ էսի սենց անեմ, թե սենց, հիշի, թե ովքեր են օգտագործելու քեփը, իրանք ոնց կուզեին, իրանք ասում են մարդուն տենց առանձնացրել որպես երևույթ, հետո աշխատի, էլի, abstract մարդ։ Ու ասում են մի հիմնվի նրա վրա, որ քեզ թվում է դու լավ ճանաչում ես այդ մարդկանց, փորձի իրանց հետ խոսալ, քննարկել, ասա ես բան եմ մտածել, ասենց այդ ինտերվյուինգի process-ը, ու ասում են, երբ որ եկար արդեն Ampoule-ին, որ ուզում ես կոնկրետ գրես ցուցակով SSSSSS եմ ուզում ունենամ, ասում եմ ինչ գալիս է մտքիդ գրի, հետո այդ դրանից մի մտածի ես սկզբում բարթաբանի, ինչ գալիս է մտքից այն շարի գրատախտակին գրի, հետո դրանցից առանձնացրել այդ մինիմում բաները, որոնք MVP-ի մեջ կարծում ես, որ արժի լինի, հա? Բայց սկզբից մի ասա, այսի շատ բարդ է չգրել, լիքը տարբեր ու ջուր մեծ մտքեր գրի,
Հետո այդ մտքերիդ հետ աշխատի, մի հատ ինչ-որ մի մասը վերցա փոքր, սկսի դրանից։ Նրանք հետագայում էլի կորոշես։ Այս սրանք չեմ ուզում խոսամ, էսի ասում եմ, որ սենց իտերացիաներով արա, միտքդ բեր, մի հատ տասենք գրատախտակի վրա բուջուր պրոտոտիպ նկարի, հետո ասում եմ, այդ պրոտոտիպի հետ աշխատի մարդկանց ցույց տուր, ֆոտո արա բայ հեռախոսի մեջ, սենց թերթի, թող տենամ որտեղից բանը, միջև այդ փուլը արա, հետո ասում եմ երկրորդ անգամ, երբ որ արդեն ինչ-որ ձև կողմնորոշվես, մի քիչ ավելի որակով պրոտոտիպներ սարքի իտերացիա արա ու երրորդ անգամ ինչքան կարած որակով։ Մենք այս ամեն ինչը երևի առաջի փուլով սահմանափակվենք Էլիասի, որտեղ դեռ չենք վերցնելու ունենք կարտոշկեքով մարդկանց այդ բան այդքան ժամանակ չունենք, բայց ընթացքում կարող է եւ Եթե շատ ուզենանք զարգացնել, տենց մեջտեղով տենց մի բան անենք, հա, ու ասում եմ, որ մի քանի անգամ այդ պրոտոտայպինգը փորձի կրկնես լավացնես, նոր գնա կոդ գրելու, ինչ-որ ուսումնասիրի, սարքի ցույց տու, ուսումնասիրի, սարքի ցույց տու, սենց ցիկլով էլի։ Ասում եմ, սենց է կարան լի, կարան սենց սիրուն նստես նկարես, այս էլ է օքեյ, այն էլ է օքեյ, կախված ամեն ինչը պրոյեկտի չափերից։ Ստեղ ես քայլերով ասում է, ինչ անես, չեմ ուզում խոսանք է դրա մասին մանրամասն, գրած էլի տար ցույց տու մարդկանց, բանտես իրենք ոնց են ռեակցիա տալի, հետո բեր կարդում ես լավ է, բայց շատ չարժի սրա վրա կենտրոնը, մենք այդ չենք անելու տենց Չէ, հայավարի չենք անելու, իրականում մենք էլ ենք ագիմ անելու, պրոստը այս փուլում չէ, էլի հիմա շատ ուջուր բան ենք անելու, որ այսքան խորանանք դրա վրա, բայց փորձելու ենք այս բան պահենք մի քիչ կան։ Մենք մեր մեջ կանենք։ Բայց կարդացեք այս Եվրոպայում հետաքրքիր է, այսի այնպես բան է, որ այս unit-ը այս գրքի, հա կարելի է պրոստը այդ անելուց առաջ գալ մի հատ այդ կետերով անցնել, ոնց որ բանը լինի, նույնիսկ շատ ահագին խելքին մոտիկ ձևի է, էլի։ Հետ կտաս, այդ նկարները 10-10։ Այսի արդեն տենց… Արաս մոտիկ 10-10։ Ես ինչ է, ես ինչի է տա։ Տոստի։ Տոստ, Ասենք դու մտնում ես միտեղ տոստ ես տեսնում թազա, այդ ես անում, քո ֆրենդերը հետո տեսնում որ այդտեղ տոստ կա, գնում ես այս դուրս եկավ, դուրս չեկավ, ռեյտինգը դնես։ Օրինակ է, Նա 9 կդնես։ Ջեջ նկարել է մարդը, մենք էլ ենք սենց մի բան անելու ենք, փոքր նկարիք։ Ոստում էլը, ես ավելի շատ այդ իդեալների փուլն եմ ուզում այդ նորմալ անենք, մտածենք ինչ ձեր, ինչ առանձնահատկություններ պիտի ունենա մեր էպը, էլի։ Իրար հետ որոշենք ինչ ենք գիրում, էլի, ես մի քանի բան մտածել եմ, եկեք ուզում եք թեթև, եկեք մի հատ կարճանք միջում անենք, համել ներքևնեք խոսանք, շատ մարդկանց մեջ որ ուզում ես խաղաս, այդ շատ անհարմար է ալնում, պիտի ոնց որ օրենքներին դեմ գնաս։ Հա, դրա համար ես մտածում եմ մի քիչ օրենքները փոխենք, որ այդ multiplayer վիճակը, հա, Ալիասի մեջ մտցնենք։ Որովհետև հստակ ինչ-որ մի հատ guideline Ալիաս խաղալու ձև շատ հոգով չկա, հասկանում ես։ Մարդը մի ձև խաղում է, հա, տես մարդը մի ձև խաղում է, իսկ ես ասում եմ, որ մենք app-ով էդի մարդկանց առաջարկենք, խելոք ձև մտածենք, առաջարկենք իրանց համար էլ հեշտ լինի, հավես լինի։ Ընտրես քանի հոգի է խաղում, քանի թիմ է խաղում։ То есть պես բերեցինք user-ների գաղափար, то есть մենք մեր app-ում պետք է ունենանք խաղացող մասնակիցներ, structure-ներ, даже տե կարանք իշնենք։ Էդի տենց, հիմա user interface-ի առումով, դե այս պահին շատ simple ենք ուզում պահենք, բայց ես մտածում եմ մի հատ sense բան էլ, որ կարելի է հետաքրքիր անել այդ առաջի set-up-ը, то есть sense առաջի անգամ որ մարդը մտնի app, այսի հայտնի կոնցեպտը կոչվում է բան, well onboarding screen, հա, որ դու մարդուն, որ առաջի անգամ է քո app-ից օգտագործում, ծոր մի ծանոթացում ես, տեսած կլնեք, sense որ թերթում ես, հետի մի անգամ է երևում, էլ երբեք չի երևում, էլի, համարվում է, որ մի անգամ ցույց տվին, դու գիտես։
Հիմա այս onboarding screen-ը մի քիչ էլ ինտերակտիվ եմ մտածում անենք, դա այս խոսքի եկավ, գրեց, ասենք բարև, ինչ որ sense հետաքրքիր ձև էլի, հետո ասենք տակնը գրեց tap to կամ հայերեն սրա էլի, tap to start։ Մտածում եմ բերենք ուրիշ էջ, նենց որ մենակ տեքստի անիմացիայով այսենց սիրուն էս տակինը մնա, այս տեքստը կորի, էսի հայտնվի։ Կարանք սկզբում քարտու բերենք, հետո լավացնենք, հա։ Ստեղ գրի հարցնի քո անունը գրես ու մտածում եմ, որ ինչ-որ մի հատ sense սիրուն բան ունենանք, որ մի 4 հատ գոնե սկզբի համար, հետագայում մտածում լիքը sense ինչ-որ անիմացիոն character-ներ բաներ կավելացնենք, սկզբում, բայց ինչ-որ մի հատ user-ի ավատար ընտրելու հնարավորություն։ Ավատարը ընտրեց, հիմա ասում է իրան դե ավելացրա խաղացողների, որոնք հիմա խաղալու են։ Ու այդ խաղացողների պահը մտածում եմ, որ ամեն անգամ, որ մեկին ավելացրիր, ինքը արդեն կմնա քո ալիասում։ Դες մյուս օրը կգանք խաղալու, եթե նախորդ օրվա եկած նույն, չգիտեմ, 5 հոգին է, իրանց պրոստը կնշեմ, կասեմ իրանց հետ եմ խաղում, բայց եթե թազա մարդ ավելացե, կասեմ ինքն էլ է մեր հետ ալիաս խաղացողների ցանկից, ոնց որ այսօր կգա կնշեմ, վաղը չի գա չեմ նշի։ Ու ստեղ в общем այդ բանն է, որ ավելացնել ընկերներ պրիմիտիվ մի հատ բան անուն ու էլի ավատար։ Շուտ նկարներից մեկը։ Մյուս ուստայս էջը այնքան ինչքան մարդ ուզում ես ավելացնել։ Այս ավատարը տեղ կար իրաց նկարել։ Կարանք նենց անենք կամերայով ֆոտո անելու հնարավորություն տանք, or camera, հեշտ է շատ։ Էդի կարանք անենք։ Բայց քիչ մարդ է անելու, բայց հնարավորություն կտանք ինչի, որովհետև ես մտածում եմ հետագայում դաժե ինչ-որ սոցիալական էլեմենտ մտցնենք, այս user-ներին ինչ-որ ձև պահենք դատաբազայում թեկուզ Firebase-ում, ու ասենք հիմա պատկերացրեք օֆիսում նստած եք, չգիտեմ, ժամը, ասենք 12-ն է, մեկին լանչ է, շատ օֆիսներ այդ ռեժիմով աշխատում են, էլի։ Մեկին լանչ է, չէ՞։ Ասենք մեկը ասում է ալիաս խաղանք, ինչ որ սաղ մնացած user-ների notification է գնում, պրոստը այդ վաղ պետք է այդ user-ներն էլ այդ ալիասի app-ը քաշածելն են բան, մի քիչ հատկապես մենակ iOS-ին հələ որ կարանում գրենք, բայց մտածում եմ որ հետաքրքիր իդեա է, էլի։ Ու ասենք այդ մարդը, որը ժամ առաջարկում, ինչ որ սիստեմը լինի ուրիշ ժամեր առաջարկելու է, ասենք օրինակ ես գրել եմ մեկին, այնտեղ մեկը ասում է խոսքի եկեք մեկան սկսան, chat-ով չէ, էլի, բայց ինչ որ sense offer-ներով, սա խոսքի սա համաձայնվում են, բան, ինչ որ այդպես ինչ որ ինտերակտիվ բան, էլի։ Էդի հիմա չենք կարող անենք, չէ՞, հետո։ Հա, էդի կջոգենք հետո ոնց ենք անում, բայց այս պահին այդ հիմա MVC ենք սարքում, էլի, այդ բարդ բաները թողում ենք հետո, մյուս փուլերում։ Բայց user-ի գաղափար ունենալի սկզբանը հետո այդ jump-ով տանելը հեշտացնելու է, էլի, տենց բաներում, կարող ավելի հետաքրքիր բան ենք մտածում։ Ու մտածում եմ, որ sense մի հատ ֆիշկա կարանք ունենանք, որ եթե մենակ այն դեպքում, երբ որ 4-ը user-ը խաղում, թույլ տանք նաև դասական վերսիան, այսի մենակ available լինի, երբ որ 4 հոգի է ընտրված։ Մնացած բոլոր պարագաներում sense լինի, որ ասենք ես հա ու app-ը ցույց տա ով է։ Այս մեր ընկերների ցուցակից հենց խաղը սկսենք, ասենք սկսել, app-ը ցույց տա, որ հիմա ասենք Աշոտի հերթն է բացատրելու։ Ու ասենք այս մեկի հերթն է պատասխանելու, որովհետև այդ ես մտածում scoring մտցնենք, ասենք քանի ճիշտ բառ, որ դու բացատրեցիր, ոնց որ քո ընդհանուր global score-ը լինի որպես խաղացող, քանի որ քեզ իդենտիֆիկացնում են։ Քո global score-ը օբշի շատանա, որ այդ competition-ի բանն է մտնի այս մարդկանց մեջ, էլի, ասենք մի ամիս հետո նայեն ով ավելի շատ բացատրե, ով է չեմպիոնը բանը, ասենց ինչ որ հետաքրքրություն մտցնենք, չէ՞։ Ասենք ոնց անում վերցնում ես հեռախոսի ձեռը, որ մուխրեժանաս կարաս իրար հետևից մի քանի հետ նշես, չէ՞։ Հա, բայց այն մնացած մարդիկ դες Համանadակում մտցնես, որ մի պատասխանը նշելուց հետո ոսկի մի քանի վայրկյան չթողի երկրորդը նշել։ Okay, էդի, բայց առաջինում անենք, որ տես բարդ հատ բան ես ասում։ Հետագա, եկեք այդ իդեան
Եկեք այդ իդեան որպես իդեա ֆիքսենք ու իրան ընթացքում Вообще վատ բան չես ասում, պրոստը սուր հարցը այնա թե ինչքան է էդի իրատեսական որ տեղի է ունենալու, որ էդի լավ է, երբ որ ռեալ մարդկանց 10 օգտագործեն, ջոգես այտենց բան են անում, նոր մտածես դրա դեմը առնել թե չէ, որովհետև շատ հավանական է որ մարդիկ ընկերներով խաղում են, մեկը չի վեկալելու համբալավարի իրան բանանի էլի հասկանում։ Ասենք այդ մարդուն քաշում ես, ասում ես ախպեր ջան, ես ինչ ես ամ, եթե տեսնենք չէ տեղի ունենում, դա լավ է նշանակում է։ Եթե տենց բան են անում, նշանակում է քո էփը շատ են օգտագործում, հավեսի են ունի։ Բայց դրա հետ կապված Ես որ խաղացել եմ, եթե ասենք խաղում ես, մի հատ կոերտ եկավ, հետո սախպռած ընկերոջը, հետո մի հատ վերջում նոր ինչ-որ մի հատ պայի հաշիվս, չէ՞ ֆիքսում, ասենք 48-ով 50-ա, ով է իմանալու այդ մարդը դեղ արանքում ու կյոժնարել է, թե չէ, էլի, ասենք Դե հիմա էսենց խաղերի հավեսելն է, որ ինքը բան է, էլի, փող չի էլի մեջը, որ խոսքի ասենք ընկերներով խաղում եք, ասենք Եթե մեկը տես բան պետք է անի, դա ամոթ իրան, ինչ ասեմ եմ։ Բայց ամեն դեպքում եթե տես խնդրի առաջ կանգնենք, արժի լուծում անգալ, բայց այս փուլում հաստատ հիմա այդ տիպի բանի մասին չարժի, էլի, սկզբից մտածել այդպես մեխանիզմ դնել մեջ։ Դա բառ ավելում դու 4 հատի Զիբան բացած, զիբան ասես, հա, օքեյ, երբ չէ, Ասիկի մի քանի վարքյան չթող ուրիշ բան նշես, 4 հատը նշելու ես, վերջինը որ պետք է նշես 1000 բառերը բերի, 1000 բերելու էլի չկան նշես։ Մենք օրինակ որ խաղում ենք, խնդրեմը գիտեք ինչն էր, որ այդ որ մի հոգի բացատրում է, մենք սենց ենք խաղում, ասենք 8 հոգի խաղում ենք, 4-4 էինք թիմի բաժանում, ու ոնց որ այդ ում հերթը որա էր, այն մնացած 3 հոգուն իրա թմից, այդ 3 հոգից որը պատասխան տար, պատասխան հաշվում էին։ Բայց ես ասում եմ, որ եկեք вообще թմերի չբաժանենք, вообще առաջարկում եմ, էլի, հասկանանք հարմար է թե չէ։ Թմերի չբաժանենք, պրոստը մարդիկ հերթով բան անեն, պատմեն ու Այն մյուս մարդը ելնի էլի հերթով, то есть հիմա ես եմ բացատրում, խոսքի Վալոդը պատասխանում է։ Իսկ եթե ուղղակի Random չէ, հերթով։ Հիմա չէ, չի լինի։ Զույգը երկու հոգի թողնենք, բայց խմբերի շատացնենք։ Եթե միշտ բացատրես Վալոդը պատասխանի, Չէ, միշտ ես բաց։ Դա չի լինի, հիմա ում աչոք գնալ, ասենք Վալոդը գուշակեց Վալոդին։ Համ Վալոդին, համ ինձ։ Համ Վալոդին, համ քեզ։ Վալոդը բառ գուշակելու աչոք ստացավ, ես բառ բացատրելու, բայց ես մտածում եմ ինչ հերթականությունով այդ թագլինգը անում։ Ոնց լավ բան անել, այդ Կարանք դաժե սկորերը առանձնացնենք։ Դու խոսքի շատ բացատրողների ռենքինգում կարող ես լավ բարձր տեղ բռնես, լավ պատասխանողների ռենքինգում ցածր, կարանք առանձնացնենք այդ։ Իսկ եթե ուղղակի օրինակ 8 հոգով խաղում ես, 4 հատ խումբ սարքենք, երկու խաղացող։ Նայ, այտենց էլ այդ երկուսը խաղում են, այն մնացածը լոքշ նստած են։ Դե դու ես արելու։ Բայց այս իմ ասածն էլ է տենց լինելու։ Եթե իմ ասածով ավելի Թիմը չի լինի, քո ասածով։ Okay, ով շուտ պատասխանեց, իրան աչոք թող գնա, ու մեկ էլ բացատրողին աչոք գնա։ Այդ դեպքում բացատրողը ֆաղին միշտ Չէ, եթե բացատրողն ու պատասխանողը մի վարքան նա տենց է։ այդ քո ասացի ճիշտ տարբերակ ասեմ, ոնց անես։ Դավայ։ Այդ եմ ասում, Դավայ։ Մի հոգի բացատրող է, պոկերը ոնց է սեղանի հերթականություն ֆորմա, չէ։ Okay։ Ասենք small blind-ա, չէ, մեկին կոնա է թում։ Հիմա նույն ձևի մեկը բացատրում է, մնացածը բոլորը գուշակում է։ Չէ, չէ։ Բոլորը միշտ։ Ես էլ եմ այդ Մեկը ասում։ բացատրում, եթե դու user-ներով ես ուզում անես, տես պալուբում ու տես պետք է անես։ Մի հոգի բացատրում է, մնացածը Սաղ պատասխան։ ով պատասխանեց, աչոքը գնում է համ պատասխանողին, համ բացատրողին, ու ֆռում է հաջորդն է սկսում բացատրել։ Հերթականությամբ ֆռում է user-ները։ Ես տենց էի ասում, բայց տենց էլ նոմա երկու հոգի արա։ Իսկ որ ամեն հարցը փոխվի, այսինքն նայ, ես խաղամ ոչ թե 8 հարց A մարդու հետ, Մի հարց։ այլ A հարցին ես մարդը յա պատասխանեց, յա չպատասխանեց, պատասխանեց անցնում ենք մյուսին ինքը աչոկա ստանում, չպատասխանեց, դա պետք է պրոստը որոշենք ով է որոշում պատասխանողին, երևի վсё-таки բացատրողը։ Խմբերով ենք
խաղում։ User-ներ ես մտցրել։ Չէ, բայց դա շատ է ստրուկտուրա մտցնում մեջը։ Այդքան ստրուկտուրա հավես չի։ Որտեղ ոչ բոլորի հեռախոսի մեջ է լինելու այդ ծրագիրը։ Իսկ եթե user-ով Չէ, user-ով Իսկ ինքը բանա, չէ, դի սխմի այդ պատասխանի վրա, չէ։ Իսկ եթե պատասխանը սխմեց հենց դնում է, այս լիստը բացում է, վրազ այդ անունի վրա է գցում։ Այսինքն պատասխանը կգնա։ Նայ, չեմ ուզում այդքան ինտերակտիվ անենք։ Ու չեմ ուզում այդքան ստրուկտուրավորված այնք, որ հիմա ես բացատրում եմ, մենակ դու պատասխանում ես, դու իրավունք չունես պատասխանելու, դու սպասի, դա հավես չի, ժող։ Դրա համար բացատրող ուսան պատասխանեց, եթե 4 չէ, ես ասում եմ, եթե 8 հոգի ենք, 7 հոգուց լյուբոյը պատասխանելու ձև մտածենք մի հատ, հետաքրքիր։ Որ թիմ вообще չլինի պատասխանողներ։ Ալի մի հարց է տալի մեկը, մնացածը պատասխանում են։ Թեքստը հաջորդն է հարցը տալի, այն մեկն է։ То есть ֆռմը հարց տվող, Հարց տվողը ֆռումը։ Չէ, մի վարքան։ Այս դեպքում հարց տվողը շահագրգռվածություն չունի։ Հենց այդ հարց տվողին է Ինք իրան էլ աչոք գնում, բայց այդ դեպքում ելնում է սենց, մի հատ բառ ասեցի, հեռախոսը փոխանցեցի, մի հատ բառ ասեցի, փոխեցի չի դզում։ Մի լիստ թողասի։ Դրա համար այդ եմ ասում։ Ահա, մի լիստ պետք է ասի, այսինքն մի լիստը չէ, դասական ալիասում ժամանակ է տված, մի րոպե ժամանակ է տված, մի րոպեում դու ինչքան բառ հասցրիր, բացատրեցիր։ Հիմա Այսինքն մենք մոտ լինելու է մի հատ բացատրողի հաղթող, մի հատ բանի։ Թեկուս, հա, այդ սեսիա, այդ խաղի, հա, շատ հավես պետք է էդի։ Ստե մի հատ մոմենտ կա, եթե զգան այդ մեկը հաղթում ասենք, հեսա հաղթում է, ոչ մեկ չի պատասխանում։ Կացած հետո ֆռնած, որ ինքը չես ուշոր բանկ ստեց։ Այս դեպքում գիտես ով Ու լավ կաղա մեկը շատ է ուղեղ արած մտածում։ Դե պետք է մտածենք այդտեղ մի բան։ Այս դեպքում գիտես ով է հաղթում, որ շատ արածել է շատ բար բացատրում։ Այս ֆոկուս։ Նայ, քո ասացի ինչը դուրս չի գալի, այդ որ պետք է փոխանցի։ То есть եկեք ֆիքսենք, որ լավա որ լինի մի րոպե, ինչ որ մեկը մի րոպե բացատրի, քանի բառ հասցնի, ասենք մինիմում, չգիտեմ, 7 բառ բացատրելուց հետո թազա կարտոշկա տա, թազա բառեր տա։ Բայց այդ 7-ից եթե մի հատը չի կարում, դա հավես օրենք է, էլի։ Եթե 7-ից գոնե մի հատը չի կարում բացատրի, այն մյուս 7-ը չտենա։ Չի տենալու։ Հա, դա որոշեցինք։ Հիմա մեկը բացատրում է։ Մեկը բացատրում։ Ով է պատասխանում։ Սաղ պատասխանում է բազարը դառնում։ Շետի բազար դառնում։ Լոկից բազարը։ Ես խի եմ ասում տենց չխաղանք, որ մեկը պատմի 3 հոգի բացատրի, որտեղ բազարը դառնում։ Կամ հավասար պատասխանում Հա, Կամ խոսքի մեկը պատասխանեց մի հատ։ Որովհետև այնտեղ այդպես բան գրած չի, էլի, որ ես իմիջ բարդ բանա, որ 8 հոգուց մեկը չի պատասխանել, հաստատ մեկը պատասխանել է։ Դե ուրեմն համարներ ունենան։ եկեք խմբերով էլի անել։ Հա, խմբերով ավելի լավ։ Ես խմբերով չեմ պատկերացնում, ո՞նց ան։ Այսինքն մի 3 հատ ասում ես 2 հոգանոց խումբ։ Այդտենց է, չէ՞ ասում, հիմա նայ, այս խումբը խաղում է, ասենք պատկերացա 15 հոգի, 12 հոգի են խաղում։ Հա պետք է սպասել, ինչ ասեմ։ 4 հատ ելնում է, չի լինում, չեն սպասում, ձանձրանում են մարդիկ, ուզում են այդ Եթե 8 հոգի մարդ եք, 2 խմբի եք բաժանում, 4-4 խաղում եք, չէ՞։ Հիմա 4-ից այսինքն մեկը բացատրի։ Իրակա պատասխանում է։ Հենա իմ ասածն է, 8 հոգի են, թող մեկը բացատրի, այն 8-ը Հա, պատասխանում է։ բայց 8-ը կարան միշտ մի հոգի պատասխանել։ 3-ի դեպքում էլ է բացատրել։ Չէ, 3-ից մեկն է ճիշտ պատասխան ասեց, նշվում է։ Էական չի որ մեկը։ Թմին է այդ։ Նա պետք է խաղը դառնալու է 8-ին չկա։ մեկը վեժնի սաղից շուտ ջոգելու է ասի, այն մնացածի խաղը հարամանի։ Ու արդեն է մնացածը անգամ։ Եթե սաղին Լավ խաղացողը սա խաղը վեկալելու է իր վրա, մնացածը հարամանի։ Եթե սաղին մտցնում ես խաղի մեջ, ուրեմն վարող պետք է լինի, որովհետև վերահսկողություն չի։ Արա իսկ եթե սենց մի հատ բան մտածենք, որ եթե վերջի պատասխանը դու ես տվե, մի ռաունդ չես կարող պատասխանես։ Սենց մի տեղ է թան։ Այդ դեպքում եթե 8 հոգուց 4-ը այդ նույն Հա, պատասխանը տալիս բաղոն մի պատասխանը սաղ տվեցին Առաջին Արա, էդի հեշտ է։ Առաջի ասածին նշելը հեշտ է։ Չէ, մի ասեն հարց տվել ես 4 հոգի։ Հա, բայց էդի դու նայ, դու պետք է բառը բացատրելուց հետո էլ ինչ որ ինտերֆեյսով նշես թե ով պատասխանեց։ Մի հատ բառ է բերում ու 4 հատ նկար խոսքի։ Հա, այդ խաղացող։ Բայց եթե 8 հատ է, Ադե չէ։ Դե ես ասում եմ, ավտոմատ sense բերում, վրա sense մոդը
Որտեղ քաշում ես դրա վրա, չէ՞։ Հա, տենց մի բան, ես տենց չպատ։ Հովակ, նայ, 4 հոգի են այդ մի։ Լավ սխալ։ 4 չեն, ասենք 8 հոգով խաղում ենք կամ 10 հոգով խաղում ենք։ 9 հոգու մեջ պետք է արագ գտնես այդ մարդուն։ Ժամանակը։ Ժամանակը մի քիչ ավելի կդնես սովորականից։ Եկեք ժամանակ։ Արիս են տենց է։ Ինքը ոնց ես դնում ես ու մոտդ քաշում ես Չէ, առանց ժամանակ տարբերեցել է։ Իսկ եթե ժամանակը հարցը պատասխանելուց հետո ինքը մի հատ ինչ որ կնոպկա լինի, սխմի, այդտեղ ժամանակը կանգնի, ցուցակից ընտրի մեկին ու ասենք դրա համար էլ առանձին ժամանակ տանք։ То есть խոսքի օբշի խաղի ժամանակը կանգնացրինք 5 վայրկյան։ Ժամանակ ունես այդ եղած խաղը, էդի կարաս configurable դնես, եթե ջոգեն դանդաղ են էդի անում, 10 սարք են, իրանք, բայց ելնի ֆիքսված ժամանակ, որոշ են թմով ինչքան ենք դնում, ու խոսքի այդքան ժամանակը օբշի խաղից չհանի, բայց մարդ ընտրելն էլ էլի, ես չէ որ սունցեմ որ խոսքի։ Երկրորդ ժամանակը իմաստ չունի։ Բայց Մի ժամ կընտրի, մեկը դինջ կլինի, մի ժամ։ Բայց ինձ եկա թվում է ջանիմաստա։ Պրոստը սենց ուղղակի իրան այնց կարելի ասա, Ստոպ տալը հաստատ արժի անել, այդ ժամանակը ինձ թվում է արժի բայց։ Կարելի է դնել օպցիոնալ։ Խոսքի 5 վայրկյան, 10 վայրկյան առանց ժամանակ։ Ու նայել ոնց են խաղում մարդիկ, հետագայում ջոգել որ։ Դժվարության ռեժիմներ են ից։ Հա։ Եվ նայ, հիմա այս թիմով որ խաղում են, երբ որ ինքն նախ։ Ու մեկ էլ կներես, այս մի հատ էս պահը կլորացնենք, էլի, այդ ցուցակի մեջ այդ օրենքը լինի, որ նախորդ փուլին ճիշտ պատասխանածը disable լինի։ Դու նախորդ փուլում սխմեցիր, իրան էլ երկրորդ անգամ դժ չկարանաս պրոստը ընտրես։ Ինչի համար։ Այլի, չէ։ Չէ, նայ, ասածս ինչն է, մի ռաունդ դու չես կարա, եթե նախորդ ռաունդին ճիշտ պատասխանեցիր, մյուս ռաունդին չես կարա պատասխանես, այն մյուսին կարաս։ Որ մեկը չխաղա, երկու հոգի իրար հետ չխաղան։ Բան ասեմ, նոր որոշենք այդտեղ շարունակենք, թե չէ, էլի։ Որովհետև ես որ պատկերացնում եմ ոնց են խամ, չէ, եկեք էսի որոշենք նոր, էլի պահի միտքդ։ Եթե սրա հետ կապված է, ասա, հա։ Այո, ես սրա հետ կապված է։ Դա է։ Մենք որոշեցինք, որ պետք է բոլորը խաղեն։ Մենք դեռ հասկանանք, որ Ինչ թվում է։ այսինքն Ալեքի ասած Եթե փորձենք տենց անենք, եթե ավելի լագիշնի ինչ է գնալու։ Մեկը բացատրում է Սա խաղում են։ Հա։ Մի բաժան։ Հիմա sense հասկանանք, էլի, մեկը բացատրում է, ասենք օրինակ տարոնը գուշակեց։ Հիմա հաջորդի տարոնը չի խաղում։ Հաջորդ հարց։ Հաջորդ հարց։ Նայ 8 հատ բառ ես ասում, արագ։ A բառը բացատրեցիր, տարոնը պատասխանեց, մյուս բառը բացատրելուց, տարոնը մենակ այդ մյուս բառի ժամանակ չկարանա պատասխանի, բայց այն երրորդ բառի վաղ կարանա պատասխանի։ Որ դες չլինի, որ ես ասեմ տարոնը, ապա մարդիկ կան խասյաթով, իրանց համար էդի կարելը սատկսնում է։ Չկա, բայց դա իմ կարծիքով շատ սխալ է, որ ինքը ինչ-որ մեկը Արդար չի դա։ պատասխանելու արդյունք չկարանա։ Ապեր չի լինի որ սաղով խաղան։ Դե ուրեմն չի լինի որ սաղով խաղան ջոգում, ես տենց է դու։ Բայց ես էլ եմ հակված թիմերով Ապեր բազարի հարցը չի ինգեր, վերահսկողություն պետք է լինի, որովհետև ընդ հալրատ կանոն կա, ժամանակը պետք է պահես, արմատը չպետք է օգտագործես, ես իմ սինոնիմ պետք է չասես, բայց եթե սաղս ենք խաղի մեջ, սաղս է շահագրգռված է, որ դու լավ ձև բացատրես։ Չէ։ Ոչ չէ։ Դու քեզ շահագրգռված որ ես լավ բաց։ Բացատրում ես, ես կռահողն եմ, ապեր սինոնիմ ասած եմ գուշակեմ։ Նայ, как раз таки դու քանի որ երկու խաղ ես խաղում, դու խաղում ես մի հատ բացատրող, մի հատ էլ պատասխանող։ Վերջում խաղի արդյունքում ընտրվում է լավագույն բացատրող, լավագույն պատասխանող, չէ՞։ Բացատրումն ես նստած ենք ես։ Ես շահագրգռված եմ նենց բացատրեմ, որ մեկը հնարավորին է շուտ պատասխանեն իմ հարցին։ Բայց շահերը համընկնում է, որ ես շուտ պատասխանեմ, դու ես շուտ բացատրես։ Բայց պետք է կարողանաս պատասխանես։ Ովակ ջան, հոմանիշ ես օգտագործում։ Մեկը չկա կողքից ասի, ովակ հոմանիշ ասի, կանգնի հələ։ Սաղին է ձեր ախալու։ Բայց այդ հոմանիշը որ ասում է Չէ, ախպեր հոմանիշը որ ասեց, չենք ընդունում այդ պատասխանը։ Ով այդ մարդը չկա։ Բոլոր մնացածը։ Սաղին ձեր ատալի, ոչ թե ձեր շահը։ Ինչա ձեր տալի ախպեր։ Խիա ձեր տալի։ Սաղին ձեր ատալի որ Գիտեր որ Հա, ձեռը տալի որ չասի, դրա համար էլ որ արմատա օգտագործում չեն հաշվում։
Общий սա։ Կոնկուրենցիա չկա։ Ոչ չկա։ Այդ մի աչոկն է, եթե ինքը պատասխանեց, քեզ ձեռ չի տալի, որ ինքը ճիշտ պատասխանի, քեզ ձեռը տալի իր պատասխանը չհաշվեն, դու վրից ճիշտը պատասխանես, ասես դու արմատ օգտագործեցիր, ես էլ քեզ առանց արմատի պատասխանը աչոկը իմն է։ Որտեղ ամեն մեկ առանձին աչք։ Is it a fish can appearance variation լինի։ Որ վարիացիան։ Այսքան տարբերակ մարդկա որտեղ շրջապատում մի ծավալը ասենք 4 տամերի բաժան։ Եկեք փորձենք խաղանք, տեսեք որ հաճելի չի։ Դե չէ, ուզում ասեմ տեղ կա որ մարդը Իմ կարծիքով ամենալավ վարիանտը, ասենք միշտ բաժանվել է երկու թմինն է։ վարիացիան գիտես որն է։ Էդի լավ է հաստատ։ Ինձ թվում է այդ ամենալավ վարիանտը։ Որը։ Որ ասենք 10 հոգի է, խաղում են 5-5, ու ամեն անգամ բացը Okay, եկեք դրա վրա կենտրոնանանք, հասկանանք այդտեղ ինչ խնդրեմ կա։ Ռեժիմներն են վարիացիան, հետո խոսքի 5-5-ով էլ է, այսինքն Գիտես ոնց է այսօր որ մեկը պատասխանեց, չէ, դիմացի թմից, գուշակեց բառը։ Էական չի ով էր։ Թիմը գուշակեց, всё, գնաց առաջ, այդպես Թմերի մեջ որը թմի բաժանվի։ Այդ 5 հոգու, ասենք այդ 5 հոգուց ընտրել ով է բացատրում։ Էդի պետք է խաղանք ժողովուրդ։ Էդի եկեք եկող շաբաթ գանք ալյաս խաղանք։ Լուրջ եմ ասում, կատակ չեմ անում։ Հետ եմ ասում, բառի վրա սխմի, յուզերների ցուցակը ցույց տա ժամանակով կարճ, ինքը նշի ճիշտ պատասխանին, պրոստը ես ասում եմ, մյուս ռաունդին այդ մարդը իրավունք չունենա պատասխանել։ Սաղի համար է, չէ՞, օրենքները։ Բոլորը հավասարաչափ տուժում են, չէ՞, նույն ձևի։ Եթե այս տարբերակը լինի 10 հոգի են խաղում, 5-5 բաժանվեցին։ Այս որ այն անցած անգամ որ խոսացի, այդ նույնը կարող սրա վրա է։ Այսպես տեղի մենք ունենանք համ հարց տվողի, համ պատասխանողի հաղթ։ Այսինքն երկու բան ունենանք, մենք թմային հաղթող, մի հատ էլ առանձին համ հարցերողի, համ Բա ես էլ եմ այդպես ասում։ Ասած տարբերակով մի հատ խնդիր ունենք, որ բանը, ասենք, ստոպի ժամանակ դա յուզերպես է։ Քանի հատ հարց է տալու այդ բացատրողը։ Ասենք 8 հատ։ 8 հոգու համար։ 8 հոգու համար չէ, 8 հատ նայ ժամանակից չի։ ժամանակի մեջ քանի հարց հասցնում է։ Նայ, հիմա եթե դենք 5-5 հոգի են խաղում, չէ, ավազալները բերեց 5-5 բառերը, չէ։ Դու երբ որ բացատրում ես դիմացի թիմից, ասենք պոսը պատասխանեց, հենց իրա վրա սխմեցիր, թող հենց այդ բառն է դիզեյբլ լինի հաջորդը կամ Հա բառը տակ դիզեյբլ։ Չէ, որ այդ ժամանակ ինչի համար կանոնացնես են։ Որ այն ժամանակը, որը դու ծախսում ես ճիշտ պատասխանողին ընտրելուց, խաղի ժամանակից է չտանի։ Չէ, եկեք չանենք, մի քիչ խաղի ժամանակ ավելի դնենք։ Եթե մի հատ ամենացած Ավազալները դու միանգամից էկրանին բերի։ Կարա րոպեու քեզ դնես։ Էդ է կա, հա։ Րոպեու քեզ դնես։ ավատարը ծակը լինի, ամեն խմբի ավատարները դա ծակը։ Չէ, պետք է այդ բառի վրա սխմեցիր, բառերը կորի, ավատարները հայտնվի, ընտրեցիր, էլի հետ գա բառը։ Ու անունը գրվի բառի տեղը։ Էդ է թող լավ խաղացողի Հա, մի բանով օբշի իրար հետ խառնենք, էդի հաստատ, հա։ Բայց այն խնդրի Հա, օբշի մի րոպեում շատ հաստրիր, քիչ հաստրիր, քեզնից է արագ ընտրի այդ մարդուն, քիչ ժամանակ ծախսի։ Մեծ խնդիր ունես արժերես, շատ։ Ինչ։ 8 հոգի մի հոգի բացատրում է, չէ։ Ահա։ Ասես ճիշտ պատասխանը նշի, ինքը հաջորդին չի պատասխանում։ Պատասխանը խմբական է։ Ես կարծում եմ, որ չի պատասխանում ճիշտ է։ Խնդիր է կայանում, եթե ինքը րոպեվա մեջ հասցնի 6 հատ հարց տա, ինքը մեկին ճիշտ պատասխանի, մեկին չի պատասխանում, դա գնաց 4 հատ հարց, չէ։ Ասենք շատ անարդար ալնելու, ջղայնանալու չխառնել։ Ո՞վ բայց խմբականի Մարդ ասենք 6 հատ, այսինքն Էդի պետք է փորձենք ժողովուրդ, ռեալ պետք է փորձենք։ Պատասխանելու իտավով։ Չէ։ Հա Ինքը 8 նայ 8 հարցից 4-ին կարա պատասխանի, եթե ամեն հաջորդը ինքն է պատասխանում։ Դες առաջինը պատասխանեց, երկրորդը չպատասխանեց, երրորդը պատասխանեց, չորրորդը չպատասխանեց, 5-ը պատասխանեց, 6-ը չպատասխանեց։ Բայց տենսը չի լինի։ Okay, երկու հատ ճիշտը մեկ։ Պետք է գտնենք այդ բալանսը։ Եթե երկու հատ վրա ես անում, երրորդը չ։ ով է, բայց Եկեք խաղանք, տեսեք, որ դառնում է երկու հոգանոց խաղ։
Ես է դրանից եմ վախում, որ չդառնա երկու հոգանց խոսք։ То есть ես խոսքի, ասենք, լյուբոյ խաղացող, ալյաս խաղացող, մանավանդ որ այդ թմերով խաղում են, ինչ որ մեկի հետ նենց է լեզու գտնում, որ իրեն հեշտ է բացատրում, այն մեկն էլ հեշտ իրան հասկանում է։ Հիմա եղավ ին բացատրել է, ես ոնց որ ֆռամ խոսքի մենակ Նարեկի հետ խաղամ, այն մնացած Նարեկին կբացատրեմ, անկախ ինձնից։ Բացատրողներն են փոխվում ստեղը արդեն։ Բացատրողները չեն 8 քարով չեն փոխվում։ 8 հատ բառ բացատրումը նորա փոխվում։ Մի րոպե բացատրում։ Հա։ Եթե նայեցին Ալուբոմու, եթե ես ու դու իրար հետ խոսում ենք, հասկանում ենք, հաջորդ ռաունդին Հա, հաջորդ ռաունդին էլ այնի իր ուզած մարդու հետ է խաղալու։ Օրինակ, ուզածը չենք։ Արա, հա, բայց ինչ վատ է որ։ Հա, ես Վալոդի հետ եմ լավ խաղում, չերես Վալոդ եմ կրում համ իմ համար, համ Վալոդի համար։ Դու էլ խոսքի Գայուշի հետ ես լավ խաղում, դու էլ Գայուշի հետ եք։ Տեսնենք ոնց որ դառնում է, թե ընկերներից ով հետ ավելի լավ լեզու գտնում, այդ մարդիկ իրար հետ կրում են սաղին։ Այտենց հավես է։ Ճիշտ է, մի հոգի։ Նենց է կողքից ով ասես տանում է այդ աչոկը, հարց չկա։ Բայց դու անկախ քեզնից մեկի հետ ես լավ խաղում, այդի հավես ես։ Ճիշտ է, մի հոգի բացատրի, մնացածը սաղ է։ Բայց դա պետք է հավատացեք, այս կանոնով նստեք, մատყան հասկանան։ Հա, հաստատ դի մի հատ խաղ։ Հա, վերջում overall խաղի ռեյտինգներ կպահենք։ Բացատրողի ռեյտինգը կարելի է։ Հա, դա Դե տալնում են։ Գնահատում են դու վատս բացատրել, հաջորդ օրինի քեզ չեն թողելու բացատրել։ Էդի բարթացում է, չէ, էդի 100%-ով բարթացում է։ Ծրագիրը չէ, դա ներս է դիպա։ Դա չէ, բայց Տո իսկ մենք եկանք նրան, որ ոնց է ալնում, դեմից ընտրում է, ասում ես դու ով ես, ընկերներիդ ավելացնում ես։ Բայց այդ ընկերները ավելացնելուց մի հատ պետք է տեղ տանի, որ այն լիստը բերի։ Այդի հետո, այդի քայլ գնում ենք։ Հետո ստեղ ունենում ես թազա խաղ խաղալու հնարավորություն, որտեղ նշում ես քո եղած ընկերներից հիմա ով է խաղալու։ Տալիս է start game։ Start game-ը գալիս է, վերևը նշում է ով է խաղացողը, ում պետք է 10 հեռախոսը։ Այդ մարդը վերցնում է մի րոպե բացատրում է, ում հետ ուզում է խաղա, ոնց ուզում է խաղա, կարևորը շատ բառ բացատրի, շատ բառ պատասխանվի։ Բայց պալբոմը եկել է Face ID դնեն, որ այդ մարդը բացատրի։ Բայց դաշնա, չէ, մարդը face ID։ Չէ, էդ էլ է բարթացում, չէ։ չէ, Մենք պետք է մարդկանց ընկերական վերաբերվենք, էլի, որ բանկային գործարք չեն անում, ավեսով եք ընկերներում խաղ են խաղում, ինչ Face ID։ Եվրոպայում կարող է մաստիկով են նստած, face ID-ը չճանաչ։ Սենց է սա, ընտրում ես ասում, ինք հոգում է պետք է խաղաս, ով։ Ես ասում եմ մի հատ Հայաստանում աշխատացնենք, տեսնենք ինչ ենք ամ։ Ես լուրջ եմ ասում, այս app-ը որ իրոք խելքը գլխին բան գրենք, նույն այս խոսքի մեր tech word-ի թույլ տակ, կարանք իրանք սկսենք դաժե մարքետ անել։ Ասենք Դավոն օգնի թույն ռոլիկներ նկարենք, ասենք ոնց է մեկը պատմում է իրանց օֆիսում ոնց են այդ խաղում, մեկը պատմում է իրանք ընկերներով ոնց են այդ խաղում, թույն ռոլիկներ ենք նկարում, գցում ենք YouTube։ Ոնց viral սարքենք այս խաղը, կարանք շատ հավես բան անենք, էլի։ Հիմա նայ, այդ քիչ այդ Ռոբին բացատրում, ասենք ընտրում ես 5 հոգու քո ընկերներից, որ պետք է խաղաս։ Ինքը քեզ բերում է տարբերակ, այդքանից ով է առաջի բացատրողը լինելու։ Բայց մենք պալբոմը երկու թիմեր լինի։ Էդի ես մտած նախ հայտնի մարդկանց անուններ պետք է խառնել, բայց օբշի կատեգորիաներ մտցնելու ենք, էդի պրոստը երկրորդ փուլ։ Ժող Անուշիկը նայեք ինչ լավ բան ասում, էդի իհարկե խոսքի 100% պետք է անենք, բայց մտածում սկզբից չէ, պետք է ունենանք նաև սապ կատեգորիաներ, խոսքի բժշկական, թե ֆուտբոլի, թե դերասաններից, կինոներից, ինչ որ այսպես բաներ, ու պրիտոմ հնարավորություն դրանք խառնելու։ То есть դու կարողանաս ոչ մենակ խաղաս մի քանի պակետ իրար հետ խառնես, դաժե ընտրես թե խոսքի մի քիչ կինոն շատ, մի քիչ բանը քիչ, այսպես բան։ Բայց տենց հեշտացնում է, որ կոնկրետ գիտես որ կատեգորիաներով ես։ Չէ, բայց ասենք պատկերացրու բժշկականի մեջ լավ բժշկական դժվար հարցեր է, որ բժիշկները իրար մեջ սիրում են էդի անեն ջոգում ես։ Կամ ծրագրավորողները իրար մեջ սիրում են մեր տերմինոլոգիայով խաղալ։ Բայց էդի դեմից չենք կարա ժող, էդի մի հատ այսքան անենք, էդի հետագայում կավելացնենք։ Հիմա նայ, այս սկզբնական հատվածը, որ ընտրում ես ընկերներից, ինքը բերում է քեզ տարբերակ, ընտրես այդ 5-ից, ով է առաջի բացատրողը, որ հերթականությունը պահի ծրագիրի ինքը իրանով, փորձես, բայց բացատրողի այդ
Փորը իր ասում, այս փորի տեղը ուրիշ բան դեն, խաղի վերջում, ռաունդի վերջում, վերում է 5-10 ռեյթինգի նման։ Ասենք փորձնում ասում ընտրեք, ինչքան է գնահատում բացած, տալիս ես, հետո ինքը օբշի, մի քանի հոգետ որ խաղես, ինքը միջին է։ Ճիշտն ասած նախ շատ կենտրոնացած չլսեցի, ասացի կեսը ուրիշ բան էի մտածում, չմտածեցի, բայց եթե դաժե թույն բան ես ասում, ես առաջարկում եմ էդի այս սկզբնականի մեջ հիմա չդնեմ։ Չէ, դա ռեյթինգը հեջ է։ Հետագայում ջոգենք այդ մասին։ Եկեք էսի մինիմում այսքանը, ինչքանը հիմա խոսացինք, այսքան ընկերների ավելացնելու հնարավորություն, մարդկանց բան անելու, ոչմ խաղալու մի հոգի բացատրումը սաղ պատասխանում են սկզբունքով ու մարդկանց ճիշտ պատասխանը նշելու հնարավորություն։ Վերջը որոշենք սաղում ենք, Եկեք փորձենք 2 թումով չի լինելու, քնարեք ջան, 100%-ով չի լինելու, որովհետև ես ասում եմ, այս իդեան մի տարի սենց ամեն օր այս խաղ խաղացել եմ։ Դավադիտ էինք ելնում, ոչ մի երբեք այտենց չենք էլ դաժե մի երկու անգամ փորձել ենք, այն որ եղք։ Եկեք սաղովի։ Սաղովի քո ասածը 2 թիմ 4-4, էլի ֆան է։ Բայց ինձ թվում է այս տարբերակը ավելի հավես է ալմել։ Մի ժամ ժամանակ չունենք, եք հանիսն է։ Դե եկամ։ Հա, 4-ը չկա, եկեք մի հատ խաղանք։ Ալյաս, եկեք բաժանվենք, խաղանք։ Ո՞ն է Android։ Դի, բանը, մի հատ թուղթ ու գրիչ է պետք, որ մեկը չխաղա, մոդերատորություն անի։ Ես չխաղա մոդերատորություն անեմ, եկեք։ Որ ցուցակ գրեմ ով է պատասխանելու հիմա, ով է ճիշտ պատասխանել, ու ինչքան ժամանակ պետք կլներ ընտրելու, սենց դուք ձեր ձեռով մի հատ։ Լավ, ինչքան ժամանակ չէ, բայց այդ մասին մտածեք խաղալուց։ Մի հատ թուղթով կտա, այդտեղ ոչ մի տեղ, հա։ Ես չունեմ։ Թեկուս։ Գրիչ կա։ Գրիչ ունեմ։ Եկեք կակրաստկի ավելի լավ որ սենց, հեսը սաղի տանումները մարդա մի հատ գույնի վրա գրում եմ։ Ես էլ ընտրում եմ։ Կարանք մեկու մեջ այս պահը փոխվենք, մեկը խաղա, մեկը գա էսի անի, որ այս experience-ի մասին մտածենք։ Մի հատ բան հարցի, Մի վեր կընկներես 6 հոգի, կխաղաս մեր հետ, հաստատ։ 6 հոգի պլյուս արդու չխաղաս։ Հա չէ, եկեք ակրած կենտ մարդկանցով խաղանք։ Ավելի լավ։ Որ կենտի պահն է ջոգենք, էլի։ Եթե չթողենք կենտը։ Բայց խի ինչ է տալում ես, ինչ է խանգարում եթե։ Այս չենք ասա։ Էդ էլ է շատ անհավես թմերով, 2 թմի խաղալու ժամանակ, երբ որ կենտ մարդ ալնում, պրոբլեմ ալնում։ Իսկ քանի է նախնական բարձրացում դաս։ 5 հատ երևի։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, չէ շատ դիր, մի 7-8 հատ դիր։ 7-8 հատ։ Հələ տենց փորձենք էլի։ 7-8 հատ հարց։ Հա։ Մի րոպե, ապե, կապ չունի, ախր հարցի քանակը ինչ կապ ունի։ Մի րոպե ժամանակում մենք ընդհանրապես որոշում ենք, թե քանի հարցին պետք է ճիշտ պատասխանի, որ մյուս բալքը ցույց տանք, չէ։ 5 հատ դիր։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, սաղ պետք է ասի մեկա։ Հա, մեկը որ հաջողի մարդը կարող է սաղալ։ Էսի 6, 7, 8, մի հատ էլ ենք դնում կարտոչկա, չէ։ 6-3, ես է չեմ խաղում։ Գրեցինք։ Օ, ես ինչ վատ գրիչ է։ Բարիև։ Մոտդ կարող է լավ գրիչ կա։ Ապրես։
Կարող է խաղում ես, Ալիաս։ Թե բայց կենտով խաղանք, եկե կենտով խաղանք։ Չէ, ես ուզում եմ ես գրեմ, որ այս պահը մտածենք, էլի մի քիչ։ Փորձենք, էլի։ Հեսա փորձում ենք, էլի։ Ում եմ գրում, ձեզ երկուսիցդ։ Աստատ, գրեցինք։ Ես կողից կոքն։ Դավայ։ Չէ ուզում կենտալնենք։ Կենտալնենք, դե դավայցի, ում մոտ ով է սկսում։ Բայց կարող է սենց իրար ֆրանկ դեպի, շատ ենք մեջկով նստած։ Հա? Չքաշեց, ուրան չբացեց։ Դավայ։ Ոսկի դու։ Իմաստը ինչ հարց կա։ Պետք է բառը բացատրես, հարց չի։ Հարցի պատասխան։ Դավայ, ստարտ սխմի։ Նա ոնց որ այրան ես։ Հականիշ կարում եմ ասել։ Հա։ Եթե արմատ չկա մեջը, հա։ Բայց հոմանիշը դա կարել։ Հոմանիշը լա կարելի, հականիշը լա կարելի։ Եթե արմատ Չէ, ոնց չի կարելի այ մարդ։ Հոմանիշը ո՞նց ասել։ Տենց։ Խչո ջան, այս խաղը արագ կարճ ժամանակի վրա տեղի ունեցող խաղ է, շատ ժամանակ հոմանիշն էլ ես ասում, մարդիկ չեն կարում բառը բացատրեն։ Էսի ժամանցային է, ինտելեկտուալ չի։ Բացատրում եմ, մայրի հակառակը։ Լրիվ տոշն է։ Ճիշտ էր, թե չէ։ բայց որ մեկ։ Հա, ով էր, բայց ասեք։ Դու ես որոշողը, դու ասա։ Այդի շատ անարդար կլինի։ Կողմնակալ դասատում Իրականում դեցա որ շատ դժվար է որոշելը։ Դրա համար թմայինը որ իրա Հələ մի հատ էլ, ռեստարտարա մի հատ էլ անենք։ Ընկեր 4-4 էլ ատես, 4-4 էլ է, 4-ն էլ հավասար կարան մայրի հակառակը հայր ասել։ Այս առաջին ում եմ գրում։ Արմինեին, դու ես որոշողը, եթե ոչ ոք չի հարց չկա, ոչ ոք դեմ չի, որ Արմինեին գրեմ։ Խես դեմ, որ Արմինեի շուտ ասիր։ Չի ասելի։ Բա ինչ, ապե հիմա դու ուզում ես սխալը գտնես, թե ինչ համբալություն կարելի անել, երբ որ մարդիկ ես խաղում են, համբալություն չեն ուզում անել։ Են որ համերեսակ հայր ասում նույն ժամանակ, միլիսի կումպերի հարց է։ Ես եթե սենց ֆռովել լինի, ասենք գողինի Շատ դժվար է, իրականում շատ դժվար է։ Լավ, փորձենք հասկանալ։ Հա լավ 4-4 որ խաղանք այս նույն բանը չէր ելնելու։ Ես միա շիշ պատասխանել գումա թմին գնաց է դա։ Թմինա, այստեղ թիմ չկա։ Այնքան որ մեկը հայր ասել է, այս միջակայքում։ Ապա այս տրակտի մեկի կլասի տարբերությունն է, պատկերացնում եք։ Ընդ մի պատասխանը սարի եկում է, իսկ ստե անհատական չի լինի։ Չորի մասնագիտական։ Մարդ բարերը կլինի, են որ շկալադան բայտակ հա, տենց կլինի։ Այսինքն այս խաղը կոնկրետ այս սրա մասին չեմ ասում, որը որ մենք ենք անել, մենք այնքան հարց պետք է լինի հարցեր անպատասխանները, որ 8 հոգով նստած ունենք 7-ը մի անգամից չպատասխանել։ Չէ, նա։ Էդի լիքը մարդ տուպը կասի, ատը դուք ներդերով խաղացեք, ես ձեր զալեն չունեմ, հավատենք։ Լավ, հիմա հաջորդ հարց ասա։ Լավ, ուշադրություն, հնչում է երկրորդ հարցը։ Որ մեկի հետ առաջի անգամ հանդիպում ես ինչ եք անում։ Հետո գլի։ Գրեցի, բայց շոգում թմերով ենք խաղալ։ Համոզել ես արդեն։ Իրոք բարդ է բարերը անում, եթե Չեմպիոնատը
Չէ, լուրջ պետք չէ։ Խոսքի բանը Կանդինսկի, այսինչ նկարի բանի իմաստային, вообще սրա մասին չէ։ Մի հատ էլ եմ ասում։ Ասում եմ ասել քնիկ ու ձևի։ Դոշակ չէ, Չէ, թիմ։ Ես ստենդը բան չկա, բայց որ սկսվի արդեն լարված։ Կրակի։ Չէ, Այնջան։ Ապա կարաս բարսանաս վերև, կարաս մի քիչ սպասես, հեսա դուս կդեմ։ Միաժամանակ ռեակցիա տան ու բարի շատ արագ պատասխան։ Մայրի հակառակը հայրը համարյա տենց է։ Չեղավ, էսի չեղավ։ Մենք ես մտածում էի կսղծնենք, որ երկու pair իրար հետ լավ խաղա, սամտ բռնի, բայց չէ ռեալ։ Գալու են կլասիկային։ Թմերով են խաղալու։ Չիլնում, բազարը։ Դե հա։ Ովա լավ բացատրում, ովա լավ ուշակում է։ Դե եթե թմերով դրեցինք, թիմը կրեց, թիմը կրվավ, հա։ Չէ, մենք Կարանք ստեղ պահենք, բայց գիտեք ոնց, արդեն ոչ թե ամեն խաղի վերջում ցույց տանք, որ այս ինչը կրեց, այլ ընդհանուր պրոստը ընկերներից հետ հա ու մենակ բացատրել է կարաս թրեքանես այդ վաղ մոտը բառը գրած է ինքը բան արքելքներ ունենա խոսքը չգիտեմ մենակ որորդ է կան ասել բարեկամ Չէ, եկեք Ալիասի օրենքները չփոխենք, եկեք Ալիաս գրենք։ Դա դառնում է ուրիշ խաղ, ջոկ։ Լավ, այդ սովորական այն ինչ է Չէ, այսքանն էլ է տարբերվում զուտ։ Որ եթե քո աճողները մարմա Մեկը մեզ այս յուզերները պետք են բացատրողին ցույց տալու ու թրեք անելու համար պետք է լինի device-ը փոխանցի խոսքի գագոին Էդի կա գագոնա բացատրում խաղում է այս թիմը բացատրում է գագոն Նույն ժամանակում քեզ Էդի պալիբոմը պահում Բայց դու հասկանում ես, ասեմ ինչ լավացություն ես մտցնում, որ Հաստատ դուք խաղական ճավերի շուտ ա լսում, քան դու ասած ես լեսական են կարող, բայց գործնական ես էլ եմ կարող։ Հիմա մենք հարց, մենք պրոստը բար կա, բայց Այսօր մենք աշկից քո գործը չենք անելու անետ Բոլորը խնդրում եմ լսեք, մենք բոլորը լսեք հարցը ու փորձեք պատասխանել պատասխանելու հարցը Հարց տա Պատասխանելու հակառակը չպատասխանել Հարցն է Արմանն էր Քանիս է հարցը Այ քեզ են տանելու քաճաշը Որ դաշողությունն էլ ասել հարցն է, այդ ութից հաստատ մեկը ամենաարագը Բայց բազարը, նելու ասելու են ես եմ Ականջը տախր լսում Չէ, բազարը դա Մեկը միշտ մի կան չպատասխանի է մնացածը ով է պատասխանի Բայց Իմաստ չունի, պետք է մեկը գտնենք ճիշտը Չի, այս մի տարբերակով էշությունը Այս մի տարբերակով էշությունը Հա, բազարը, գորոց ալնելու մի այլ տիպի բազար Ասում է բոլոր է ալինելու, ահա որ բազար Ինձ եթե դնենք մի հոգել, որ պրոստը հետև ետ մնաց Ապե դե եղավ չալյաս Չէ, ժող, թմով, միակ ձևը թմով է Որ թմից լյուբոյի պատասխանը թմի աչոքին անցնի, միակ տարբեր Որ երբ որ 3 հոգով էլ ասեն հայր Չխորանանքով թիմը ասել է հայր գնացինք առաջ Biz եթե վարողով դնենք, ախր էդի մենք պետք է հիմա Ալիասը թարգենք, iOS ծրագրավորումը թարգենք, նստենք թազա խաղ ստեղծենք Քո ասածը էդի է Չէ, ես ասում եմ Ալիասը պրոստը նենց հարմարացնենք, որ շատ մարդով խաղան, բայց Ալիասը մնա Ալիաս Շատ մարդով խաղում են, պետք է տենց Ես նախ ասում եմ, որ մենք օֆիսում շատ մարդով թմերով թույն խաղում ենք
Բայց թմերով ենք լիշա։ Հա, թմերով։ Ես պրոստը ասում եմ նենց մտածենք մեր էփի միջոցով այդ թմային վիճակը անհատականի տանենք, բայց պրավալ։ Սև չկա։ Լինում է հոգուց մեկը չի ոչ պատասխանում է ինքը համարցն է։ Ախպերը մեկը չի պատասխանում 7 հոգի գորմա հայր։ Հա, այն մարդը Բազարա։ Բազարա։ Չէ, պրոստը կենտրոնանում ենք թմերի վրա, այս feature-ը պահում ենք, որ user-ը ով է բացատրողը նշում է, բացատրողների score ենք պահում, պատասխանողների score չենք պահում, խաղը կրում է թիմը, բայց բացատրողը ընդհանուր ընկերների մեջով ունենում է շատ բառ բացատրելու բան, աչոք։ Հետո նայում են, ասում են, նայի, ես overall ժարիտ եմ արել։ Մնում է դրա screen-երը գծել։ Իսկ բանը թիմերը լում են ինչքան մարդական կիսվում է երկու մասի, թե երկու հոգանոց է թիմերը։ Դու ես, չէ, ինչքան մարդ կա կիսվում է երկու մասի։ Բայց եթե 9 հոգի են, Դեպքի 4-5։ 4-5։ Դու ես նշում 3 թիմեր կա։ թիմ 3 թմով հա։ Այդ էլ է հավես հաստատ, որ 3 թմով են։ Հա, 3, ասենք 9 հոգին 3 թմով օքեյ է, բայց ասենք 10 հոգին 2 հոգանոց 5 թմով вообще օքեյ չի։ Այրանք են Այդ մի քիչ բան մտածել է։ Բլոդը ոնց է սա սեղանը դրա բացացան մտնում ես խաղում ես։ Ինչ պրոստը բարդացնում։ Դե ես առաջարկում սենց անենք։ Սկզբից պրոստը մարդ, այս մարդը լինի էփի մեջ առանձին բան, որ դու իրար քո այդ ոչմ կամպանիայի ալիաս խաղացող ես ավելցնում, որ մեր հետ ալիաս է խաղում ինքը վերջնի։ Օրինակ այդ Հետո որ թմում է, բա։ որ հեռախոսով որ բացում են այդ խաղը, թող ասի քանի թիմ է լինելու, ինքը տա օրինակ 4, ասի դե լրացու այդ user-ներին։ Դու լրացու ուզում ես վերջի թիմում։ Հա, ու պրիտոմ թմերի անուն կարանք вообще չունենանք։ Թմերը կիդենտիֆիկացնեն իրանց մեջի խաղացողները։ Հետագայում կարանք այդ թմերը պահենք որպես բաներ, շաբլոններ, էդի հետագա փուլում, որ դու խոսքի ասենք սիրում ես SS մարդկանց հետ խաղաս, շաբլոններից այդ 3-ին պատրաստի ընտրես, այդ բանը։ Այդ վաղտ կարանք թմերի scoring ունենանք։ Այդ վաղտ արդեն overall scoring-ը թմային կարանք ունենանք։ Ուրեմն թմին անուն պետք է всё-таки։ Թող ում դրեն ասենք, եթե 10 հոգի խաղում 5-ին խաղան, թող դրեն։ Հետո հա Թմերի սահմանափակում չլինի։ То есть չէ, ելնի կակրած, երբ որ դու բացեցիր edge-ը։ Հա, օքեյ, էդի համաձայն եմ, բայց ոնց պետք է լինի UI տեսակետից։ Մտար, դեմից պետք է առաջ ասի ընտրի խաղացողներին, ովքեր են խաղում։ Չէ՞։ Ընտրեցիր, այս 7 հոգիս խաղում ենք։ Նշեցիր։ Ավտոմատ առաջարկում է 2 թիմ։ Առաջի բանը ինքը առաջարկում է 2 թիմ, խաղը պատականությամբ լցնում է մեջը։ Եթե այդ խաղացողներով թիմը լինի, էդի հետագայում կավել ասենք, եթե այդ խաղացողներով արդեն էլի խաղացել են ու այդ թիմը անուն ունի, այսինքն դու կարողանաս ընտրես նոր թիմ, թե եղած թմերից։ Կարաս ընտրես եղած թմերով։ Իսկ եթե դու ընտրում ես Եթե ասես ավելացնել թիմ կդառնա 3 թիմ, արդեն քանակը կբաշխի հավասարաչափ 3 թիմի մեջ։ Եկեք այդ թիմերի feature-ը անենք, թիմեր save անելու feature-ը թողենք հետևը։ Եթե սկզբում դու անունները տաս, հետո ընտրես ենթադրենք 2 թիմ, սխում ես մի թիմի վրա, ինքը դեն ալարմինման բերի այդ user-ներին։ Դու ասես թե ով։ ընտրես ով լինի։ Հա, դե մոտավորապես դասավորը։ Ինքը դասավորի։ Դեմից ինչ որ բանով, որ вообще բան չես ընտրել, ինչ որ ձև դասավորի։ Բայց կարանաս այդ դասավորացությունը հիշես հետոյվա համար, էլի։ Բայց Կամ դու էլ եթե ձեռով ուզում ես այդ դասավորվածությունը փոխես։ Ես user-ը ինքը disable լինի հաջորդ ալարմի ժամանակ, որ այդ user-ը արդեն թիմ մեկն է խոսքի։ Այդ ինձ թվում է մի screen-ով պետք է անենք, ալարմով պետք է չան։ Կարանք հետաքրքիր UI տեսակետից բան մտածենք, էդի հարմար ձևի սարքենք հաստատ։ Այսինքն 8 հոգի հավատում են, 4 հոգի սկսում ախալ, 4 հոգի սպասում են։ Չեն սպասում, հետևում են դիմացնի խաղին։ Դենան ճիշտ է խաղում, թե չէ։ Հա, դե դերում կանոնն է հետը։ Այնա Вообще էկրանին նայեցին ինչ բան կա։ Ես նախընտրում եմ
մի հոգի բացատրում Չէ, նար, չէ։ Չէ, ժողովուրդ երկու ռեժիմ պետք վատ բան պետք չի անել, էլի իմաստ չունի։ Էդի հաստատ վատ բան։ 10 րոպե հետո շուպրտելու են երկու։ Օրինակ սենց է կարան էլի, ընտրենք 3 թիմ ենթադրենք։ Ինքը պլյուսով դա էլի, ոնց որ դու պլյուս անես, վերջում Դառնա 4 թիմ։ Չէ, ոչ թե 4 թիմ, այդ յուզերներին պլյուս անես, որտեղ կարող խաղում են 2 հոգին, ենթադրենք 6-ի ու 4-ի դեմ։ Ենթադրենք 2-ը շատ ուժեղ են կամ չգիտեմ սենց։ Ախպեր ես առաջարկում սենց անել, ընտրեցի, բացվեց, յուզերներին ընտրեցի։ Եթե այդ նույն ձևի, չէ, միջև յուզերներին ընտրել է, պետք է գոյություն ունեցող թմերի լիստ լինի։ Եթե դու ուտեղ գթար են երկու թիմը, որտեղ սաղ յուզերները կան, ու այն յուզեր Իսկ ես չեմ կարծում, այն մարդը ով չի նայելու դրան, ինչի՞ բալ է լիստը տենա մի անգամ ավել։ Դի բարդ հարց է։ Էդի կարս առանձին բան գնա, որ պատմություն մի հատ ունենա։ Եթե դու գնաս 4-ին ոգի դեպի իրար։ Պատմություն միջից հանի, եթե չէ թող ավելացնի, թող ինքը ձա։ Հա, բայց նայ, ասենք կարող այդ բանը շատ Նա ավելի լավ բան ասեն։ Այսինքն ավտոմատ այդ էջը չտանի իրան, եթե պետք լինի նոր գնա։ Նա օրինակ սենց էլի որ մտավ խաղը չէ, հենց վերեց քանի թիմա։ Ենթադրենք ընտրեցի 3 թիմա։ Ինքը սենց հարցրեց քանի թիմ, ասիր 3։ ասել 3։ Ինքը սենց 3 մասով վերեց, ամեն տեղը մի պլյուսով ասում ավելացրել այդ թիմի յուզերներին, կարող ասել 4 հոգի են, ստե 5 հոգի են, ստե 3 հոգի են։ Հա, էդի թազա թիմ սարքել ես ասում։ Մի վարքյան, հիմա վերեց, չէ, լրացրեցի դու յուզերներին, ինքը հենց համընկնում գտավ այդ յուզերները իր պահացիեց, սրա անունը միանգամից փոխի թմի։ Եթե իդենտիկ նույնը ընտրել ես։ Անունը փոխեց, ասի։ Հա, բայց էդի հարմար չէ այնքանով, որ ինքը միանգամից շաբլոն չի լինում, որ այս 5-ին ընտրեմ։ Արա ես գիտես ոնց եմ առաջարկում։ Այդ թիմն էլ ինչ որ բան ունենա, այսինքն նայ։ Նպատակը թիմի թիմը բարձրացնելը, անկախ նրանից հետո յուզերները կփոխվեն թե չէ։ Էդ եմ ասում, դրա համար ասում եմ ընտրեցիք, այդ ասում են ասի մի հատ պլյուս, որը յուզերները ավելացնի, այսինքն ես գիտես ոնց եմ պատկերացնում, մի հատ նայեք։ Ես պատկերացնում եմ send screen։ Ես պատկերացնում եմ send screen, եկեք էսի ստեղ նկարեմ։ Ընտրեցիր 3 user խոսքի։ 3-հատ section-ը ստեղ նկարվում։ Այս section-ի կողքի մասերը ըլնում է պատրաստի թիմերի իկոնք եք ինչ-որ ձև։ Եթե թիմեր կան save արած։ Սխմեցիր, էսի այդ թիմը լրացրեց, ըստեղի յուզերների ցուցակից էլ սրանք դուրս եկան։ Կարաս մի թիմը պատրաստի ընտրես, մյուս թիմը 0-ով հավաքես կամ էլի կողքից ընտրես եղած թմերից մեկը։ Որ մի էջում կողքը պետք է երևա։ Բայց ասել ինչ ասես։ Պրիտոմ։ Որովհետև այդ մարդիկ ամեն օր այդ նույն բանը ուզում են անեն, նա դավադիտ են ելնում։ Ես էլ ասում եմ Բայց ես մտածում որ այդ ամեն օր այդ մարդիկ չեն ուզում Չեն ուզում թե չընտրեն։ Կարողա դաժե դու ունենաս, ասենք 3 հատ թիմ, դու համեն թմի անդամ կարանաս, համեն թմում ներգրաված լինես ամես թմում, այսօր ուզենաս այս թմով խաղաս, վաղ ուզենաս այն թմով խաղաս։ Բայց ինքը թիմը հիշողության մեջ ավտոմատ չի պահելու, չէ՞, Save անելու դեպքում է պահելու, հա։ Կարող ամեն օր 1000 անգամ խաղում են, ամեն օր Կարան խաղան վերջացնեն, ասի խոսքի դու այս թիմը կրեց, այս թիմը կրվավ ու տակա առաջարկի save team։ Ո՞վ ասում կլաններում անում։ Դե տալնում էլի։ Թիմը կլանն է։ բայց հա որ Ա բարի առնում։ Մնա ինքը։ Բայց եմ ասում էլի մի ժամ հետ ենք խոսում։ իսկ եթե որ մնա մենք էս փուլում կարող ենք անենք այդ կոորդինատային այդ ձևերը որ պահի մի տեղ կարող ենք Հələ որ չեն կանի, չէ, տագան կարող։ Դեմից պրոստե եղած յուզերներից ընտրելով կսկսենք, հետո կջոգենք։ Ճիշտ հարց էր։ Մոմակ ես կանը ոնց ես անում։ Հələ դուք տենց hashtag բրծել ասենք։ Լավ, եկեք ուրեմն սենց անենք, եկեք հիմա պայմանավորվենք, որ եկող շաբաթվա մեջ մի հատ գանք վերջնական այս պրոտոտիպների էջերը անենք, այսօր էլ չենք հասցնում ռեալ։ Համել ժամանակա, որ սաղը այս մասին մի հատ մեր մեջ մտածենք։ Բայց եկող բանին արդեն այս սրա շուրջ ռեալ edge նկարում ենք, որ edge-ը որտեղ է տանում,
ինչ բաներ ունի, ինչ հնարավորություն է, վերջնական Հարցնեմ այդ բառերը ուշադրություն։ Չէ, բայց մի հավաքվեք, մի վերքեմ։ Մի հատ GitHub։ Դուք սաղդ GitHub գրանցվեցիք։ Եկեք սենց անենք, եկեք ես ու շոտ մի հատ Slack կբացեմ channel։ Այս մեր այսքան չէ։ Դուք գնաք տուն, կուրսի մեջ մի հատ ձեր GitHub-ի մեյլերը սաղդ գրեք։ Ես մի հատ initial commit կանեմ, հա մեյլերը։ GitHub։ Link դիր դեպի քո account, ոնց հարմար է։